Նոյեմբերի 5-ին եւ 6-ին շաբաթ եւ կիրակի Glendale Pacific Community Center-ում կկայանա առողջապահության 11-րդ ամենամյա փառատոնը բժիշկներ տարբեր ոլորտներից։ Կտրամադրվեն անվճար բժշկական ծառայություններ, այդ թվում արյան, ականջների եւ աչքերի քննություններ, տեղում ակնոցների տրամադրում, ատամների հեռացում եւ լցոնում, mammogram, pap smear, ինչպես նաեւ ընդհանուր բժշկական խորհրդատվություն։ Առաջարկում են ֆլուշակ եւ COVID-19 անվճար պատվաստումներ։ Սպասում ենք ձեզ։